Եթե տեսնեք Նիկոլ Փաշինյանին կամ հանդիպեք, ձեր դիմաց դուրս գա, ի՞նչ կասեք։ Ոյ Աստված, չեն հանդիպեմ։ Հանդիպեք։ Չէ, չեմ ուզում հանդիպեմ։ Դե Նիկոլ Փաշինյանը կամ եղած էդի թուրք է, էդի ասելու բան չկա դրա մասին, ու ես Եթե հանդիպեք իրեն, երկու պերիոդ էլ ես իմ ընտանիքով, 5 ձայնով, ես իրան չեմ ընտրել, ես ասել եմ իրանք մեզի ազատին, ասենք այդ հներից, բայց ինքը չի ղեկավարելու։ Ես այնտեղ գրել եմ, խանութի պատին գրել եմ, որ էդի, ասենք, էդի Հայաստանը ծախել է ու այդ ձև էլ եղել է։ Հիմա դե մեր հույս ու հավատն, ասենք, Սամվել Կարապետյան, հա, ասենք իմը, իմ ու իմ ընտանիքի, իմ կարծիքն եմ ասում, մեր հույս ու հավատն էդ է, էդ էլ եթե չելի, ես թողելու եմ, ընտանիքով գնամ։ Ախ, ասելու բան չկա, ասելը պետք է իրանց չընտրվի եւ վերջ։ Ասելու ինչ, ասենք այսքան որ ասել են, ինչ են հասկացել։ Փաշինյանին, ասենք այսօր որպես Հայաստանին բանակցող, որ Հայաստանի անունից, դա նույնն է, ոնց որ ծանրամարտի մրցումներին գրիժայով հիվանդ մարդուն ուղարկեն ծանրամարտի մրցումների։ Պրոստը ոչ ուզում եմ իրան տենամ, ոչ ուզում եմ լսեմ։ Եթե որ տենամ, ար կհամարեմ, ուրիշ ոչ մի բան։ Կարամ ուրիշ բաներ ասեմ, բայց հետևանքները վատ կլինի։ Դրա համար ինքը բռնապետ է։